Ծննդատների գործունեությունը դադարեցնելու փաստի հետ կապված դեռ շարունակվում են այս խոսակցությունները եւ դրա հետ կապված ես այսօր անելու եմ եւ կոչ եւ հայտարարություններ։ Կոչս վերաբերվում է ամբողջ աշխարհում սփռված հայ ազգին, նաեւ մեր տեղաբնակներին։ Իմ նախաձեռնությամբ բացվել է հաշվեհամարներ, կատարել ենք դրամահավաք։ Հաշվեհամարները տեղադրված են սոցիալական կայքերում, կոչ եմ անում հայ ազգին, քանի որ այսօր մեր պետությունը բացի պարգևա վճարներից, բացի գործուղման վճարները վատնելուց, անիմաստ գործուղումներ, որոնք իմաստ չունեն և ոչ մի գործունեություն չեն ծավալում, ուրիշ ոչինչ չեն կարողանում անել, որպեսզի զարգացնեն այս պետությունը։ Սահմանամերձ գոտում փակելով ծննդաբերական բաժանմունքը, դա նշանակում է, որ դատարկել այդ սահմանամերձ գոտու այդ համայնքը։ Եվ ես կոչ եմ անում առողջապահության նախարարին, ինչպես նաև վարչապետին, մեկ անգամ գնալ այնտեղ և տեսնել, թե ինչ պայմաններում են այդ մարդիկ այնտեղ աշխատում, թե ինչքան է այն սահմանին մոտ։ Եվ կարծում եմ, մեր երկրի վարչապետը լինելով հենց այդ Տաուշի մարզից, ինքը շատ լավ տեղյակ է, թե գյուղը ինչ դիրք ունի։ Այստեղ ես ունեմ Տաուշի մարզի քարտեզը, որտեղ նշված է Աչաջուրը, այստեղ է, այստեղ արդեն սահմանն է և ինքը ուղիղ գծով 6 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում սահմանից։ Նախորդ անգամ երկրի վարչապետը շատ զարմանում էր, որ Ոսկեպար գյուղից ինչու են բերում Աչաջուր առողջական կենտրոն։ Ուրեմն սկսենք առաջինը այնտեղից, որ բժիշկը նստած Աչաջուր առողջապահական կենտրոնում, ինքը տեղյակ չի, Ոսկեպարում կա հղի, թե չէ, թող անցկացնեն հանրային հարցումներ, թող անցկացնեն հանրային լսումներ։ Երկրորդը, այստեղ քարտեզի վրա էլի նշված է մեր վարչապետի ասած տարածքը, որտեղով որ պետք է Ոսկեպարով անցնեն կամ հասնեն Աչաջուր, այստեղ թշնամու դիտակետի տակ է, կա անցումային ճանապարհ, որը վերանորոգված չէ, բացարձակ խրամատանման մի ինչ-որ ճանապարհ է, որտեղ անցնելը մոտ 40-45 րոպե է և հղին է տեղից տեղափոխել սովորական մեքենայով կամ նույնիսկ շտապօգնության մեքենայով, այդ նշանակում է, չգիտեմ, ինչ-որ փորձությունների գնալ, չհաշված նրան, որ մարզերի շտապօգնության մեքենաները այդքան էլ հագեցված չեն, մանավանդ Աչաջրի շտապօգնության մեքենան, որ կարողանա հղին ծառայություն մատուցել։ Եվ վարչապետի այդ հայտարարությունից հետո ուզում եմ կոչ անել վարչապետին, որ անցկացնի հանրային լսումներ, ինչի մոտակա 10-12 գյուղերից չեն տանում Իջևանի կամ Նոյեմբերյանի ծննդատուն, այլ բերում են Աչաջրի բժշկական կենտրոն, Աչաջրի առողջապահական կենտրոն, թող անցկացնեն հանրային լսումներ, թող հասկանան։ Վստահ ասում եմ, որ բժիշկը տեղում նստած ինքը չի կարող ասել, որ գյուղում քանի հղի կա։ Եվ ավելացնեմ, ես երեք չէ առաջորդ եղել եմ Աչաջրի առողջական կենտրոնում, նայելով իրենց գրանցամատյանները, բավականին շատ հղիներ ունեն իրենք, նույնիսկ Նոյեմբերյանից, հենց Նոյեմբերյանի կենտրոնից և Իջևանից։ Այստեղ հարց է առաջանում, ինչն է պատճառը։ Դա մեկ։ Երկրորդը, ուղղորդեք այդ գումարները այդ առողջապահական կենտրոնների վերազինմանը, ոչ թե ինչ-որ պարգևավճարների, առողջապահության նախարարության աշխատակիցների կամ անիմաստ գործողությունների, որոնք ուղղորդվում են միայն PR-ի վրա։ Հիմա անդրադառնանք այդ դրամահավաքին։ Դրամահավաքը նախաձեռնել եմ ես ինքս, նախաձեռնել եմ Աչաջուր առողջապահական կենտրոնի ծննդաբերական բաժանմունքի համար։ Եվ որքան էլ դրամ հավաքվի, կարծում եմ ֆինանսական բեռը այնտեղ կթեթևացնենք։ Կոչ եմ անում Սփյուռքի հայությանը, կոչ եմ անում մեր հայերին, մասնակցեք այս կառուցողական ծրագրին։ Դրամահավաքը հսկելու եմ ինքս և յուրաքանչյուր լումա ուղորդվելու է միայն Աչաջուր առողջապահական կենտրոնին։ Այստեղ ես հիմա ձեզ ներկայացնեմ, մի րոպե, տերիկ վիզիտներն են այստեղ, դրամահավաքը սկսվել է 3-4 ավելի ճիշտ արտարժույթներով, ՀՀ դրամ, ռուսական ռուբլի և ռուսական ռուբլի, եվրո և, ինչը չասեցի, դոլար, եվրո
դրամ ռուբլի, հա բոլորը ասեցի։ Եվ ռեկվիզիտները տեղադրված են կայքում, կարող են բոլորը տեսնել եւ օգտվել։ Եվ յուրաքանչյուրի թեկուս 500 դրամը, որը կարծում եմ ընտանիքներին համար ինչ որ մի հատ ծանր բերչի լինի, կարող է օգնել այդ համայնքին։ Հիմա անդրադառնանք Արսեն Թորոսյանի վերջին նամակին, որը ուղել է ԲՀԿ պատգամավոր պարոն Արման Աբովյանին։ Ես ինքս խնդրել եմ Արման Աբովյանից իր էջից վերցնել այս նամակը, որը ինքը պատասխանել է Արման Աբովյանին։ Նամակում գրված է. ՀՀ առողջապահության նախարարության կողմից բժշկական կազմակերպությունները, այդ թվում ծննդատները փակելու գործընթացը չի կարող իրականացնել, քանի որ մարզերի բժշկական կազմակերպությունների հիմնադիրները մարզպետարաններն են։ Այսինքն պարոն Թորոսյանը պարզ բաց տեքստով հայտարարում է, որ փակման գործընթացը իրեն չի վերաբերվում, դա վերաբերվում է մարզպետարաններին, համայնքի ղեկավարներին։ Այդ դեպքում ուզում եմ հասկանալ, պարոն Թորոսյանը ինչ սկզբունքով է հայտարարում, որ դադարեցվելու է։ Եվ ուզում եմ հասկանալ այս պատասխանին ինչ արձագանք կտան մեր մարզպետները։ Նամակում այստեղ նույնպես ասվում է մի բան։ Միաժամանակ հայտնում եմ, որ վերոնշյալ բժշկական կազմակերպությունների հիմնադիրները մարզպետաններն են։ Այդ բժշկական կազմակերպությունների մանկաբարձական ծառայության առաջին մակարդակին սահմանված անհրաժեշտ ենթակառույցների կադրային և սարքավորումային հագեցվածության ապահովումը, ինչպես նաև մանկաբարձակային եկոլոգիական ծառայության ներկա աշխատողների հետագա աշխատանքային գործունեության հետ կապված խնդիրները պետք է լուծվեն բուժհաստատության և հիմնադիրի կողմից։ Երևի թե բոլորը հիշում եք, եւ Արսեն Թորոսյանին ճեպազրույցի, կառավարության ճեպազրույցի ժամանակ հարց տվեցին, իսկ ինչ են լինելու այդ աշխատողները, ինչով են զբաղվելու։ Նա հայտարարեց, որ իրենք լուծել են այդ հարցը եւ բոլոր աշխատողները կունենան աշխատանք։ Այսօր ինքը իր ձեռքով գրում է ինչ որ մի հատ նամակ, որտեղ ուղղորդում է, որ այդ հարցերը պետք է լուծեն այդ բժշկական կենտրոնների ղեկավարները, ինչպես նաեւ հիմնադիրը։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, հարգելի Արսեն Թորոսյան, դուք կարողանում եք կենտրոնանալ այս հարցը ով է լուծելու, մարզպետարանները, թե առողջապահության նախարարությունը։ Եթե մարզպետարանները, կարծում եմ բոլոր մարզպետներն էլ ավելի կոմպիտենտ կգտնվեն եւ ավելի մտահոգ կգտնվեն իրենց բնակիչների հանդեպ, եւ կարծում եմ ամեն ինչ կանեն, որպեսզի այդ կենտրոնները աշխատեն։ Այստեղ իր նամակում Արսեն Թորոսյանը, այս նամակում հայտարարում է նաև, որ գործընթացը սկսվել է 2018 թվականին և մարզպետարաններին հորդորել է 1 տարում ձեռնարկել միջոցներ կազմակերպությունների վերազինման, կադրերի ապահովման ուղղությամբ։ Եթե այս գործընթացը սկսվել է 2018 թվի որոշմամբ, այդ դեպքում ուզում եմ էլի հարցս ուղղեմ Արսեն Թորոսյանին։ Այդ դեպքում ունեիք 1 տարի, դուք որպես առողջապահության նախարար որևէցե մի գործողություն ուղղորդել եք, մի գործողությունով զբաղվել եք, որևէցե մի կադր ուղղորդել եք այդ առողջապահական կենտրոններ, որևէցե մի հարց լուծել եք այդ կենտրոնների ծննդատների համար։ Պարզվում է, որ ոչ, պարզվում է, որ այսօր Արսեն Թորոսյանը իր գաղտնի որոշումը, կոպիտ ասեմ, ժողովրդի լեզվով, գցում է մարզպետների վրա։ Եվ